Oben ist ja zu süßig. Aber gar ist es tun, was man so reagiert. Demes war wahr, ja, das ist gar. Ihr könnt mir ein Schott erzählen. Aus mir ist ein eine Laufsauberes. Aus mir ist ja das hin, Laufhandes Gas. Nun ist geht es so, wenn ich es sehen. Mir nun ist ja das hin, das Kind ist krank. Hätte so süßig nicht alles ihre Heim, Mart, kein Arach in der Power zu nennen. Bei ein, wo so süßig, Corona. Հարվածում է, վիրավորում է աշակերտի ինչ-որ սխալի պատճառով, այդ ամենը տպավորվում է աշակերտի մեջ և իրեն սկսում է թվալ, որ նա կարող է բրուժով հասնել իր նպատակին։ Երկրորդ դասարանում, ընդմիշման ժամանակ, երբ մենք բոլորս աշխուս վազմզում ենք, ես դժբախտություն ունեցա վազել իմ դասղեկի և ուսմասվարի կողքով, երբ նրանք զրուցում էին։ Դասղեկս դրանից ազդված մի ամբողջ դասաժամ տրամադրեց նրան, որ հասկացնում է ինձ, թե ինչպես ես պետք է դրսևորեմ ինձ միջանցքում։ Այդ վերաբերմունքին չդիմանալու պատճառով որոշ ժամանակ անց ես փոխեցի դասարանս։ Այդ ամենը սկսվել է դեռ մանկապարտեզից։ Մանկապարտեզում ևս ես հանդիպեցի այդպիսի ուսուցիչներից մեկին։ Ճիշտ է, ես 4 տարեկան եմ, այդքան էլ լավ չեմ հիշում, բայց այն, թե ինչպես մանկավարժի ձեռքը ինձ հարվածեց, իմ մոտ բավականին տպավորվել էր։ Չգիտեմ ինչու, բայց ծնողներիցս ոչ մեկին չասացի դրա մասին։ Երեմին վախենում է, որ ինձ խաբարբզիկի տեղ կդնեն, որ ինձ չեն հավատա։ Ընդհանրապես մեր դպրոցում ընդունված չէր բողոքելը և ես չէի ուզում առանձնանալ։ Միգուցե ես ոչինչ չէի ձեռնարկի, եթե չիմանայի Հիտլերի պատմությունը։ Երևի ձեզ այն շատերը գիտեն, որ Հիտլերը ուզում էր դառնալ նկարիչ, բայց դեռ պատանի ժամանակ իր նկարչության դասատուն անվանեց իրեն անտաղանդ։ Պատկերացնում եք, եթե Հիտլերը դառնար նկարիչ, մենք կարող ենք ունենալ գեղեցիկ կտավներ և միգուցե չունենայինք համաշխարհային երկրորդ պատերազմ։ Տեսնում եք, ինչպեսի մեծ ազդեցություն կարող է ունենալ ուսուցիչը ոչ միայն աշակերտի, այլև ամբողջ աշխարհի ապագայի վրա։ Բայց Հիտլերը միակ օրինակը չէր, աշխարհում արվել են զանազան փորձեր, դրանցից մեկը դրական հարցման մեթոդն է։ Սոցիոլոգները վերցրել են 2 դասարան, որոնցից մեկում հավաքել են բարձր առաջադիմությամբ երեխաներին, իսկ մյուսում միջատներին։ Մի ամբողջ տարվա ընթացքում ուսուցիչները մտնելով բարձր առաջադիմությամբ դասարան, վատաբանում և թերակնահատում էին երեխաներին, իսկ միջակներին ընդհակառակը խրախուսում էին, նկատում էին իրենց հաջողությունները, մատնանշում էին իրենց ուժեղ կողմերի վրա։ Արդյունքը եղավ այն, որ գերազանցիկների առաջադիմությունը իջել է և իրենք դարձել էին միջակ, իսկ միջակները գերազանցիկ։ Այսքանը հասկանալուց հետո ես որոշեցի ինքս հարցում կատարեմ և հետաքրքրվեմ երեխաների մոտ, թե արդյոք նրանք անձամբ զգացել են այդպիսի վատ վերաբերմունք։ Ես հարցեցի 32 հոգու, որոնցից 27-ը հայտնվել են նման դեպքերում և ծանոթ են նման ուսուցիչների հետ։ Իսկ մնացած 5 գերազանցիկներ են, որոնք լիարժեք գիտելիքներ ունեին և ուսուցիչները իրենց շատ են սիրում։ Այսքանը հասկանալուց հետո ես ոգևորեցի մեր դասարանը, որպեսզի նրանք չհանդուրժեն ուսուցիչների վատ վերաբերմունքին, և միասին պայքարելով այդպիսի ուսուցիչներից մեկին մենք աշխատանքից հեռացրեցինք։ Ինչ եմ ուզում այսքանով ասել, կլինի ծնող, կլինի ուսուցիչ, կամ որից է մեկը, մի լրեք, պաշտպանեք ձեր անձը, բարձրաձայնեք այդ խնդիրը և պայքարեք դրա դեմ։